Մինչ տեսանյութը դիտելը անպայման բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա, քանի որ առաջիկայում դեռ շատ հետաքրքիր տեսանյութեր են սպասվում։ Ողջույն բոլորին, ինչպե՞ս եք։ Հույս ունեմ, որ ոչ տաքություն ունեք, ոչ էլ հաս, ու ստեղծված իրավիճակից ելնելով օրերն անցկացնում եք տանը։ Այս ինքնամեկուսացման շրջանում տանը անցկացրած ժամանակի մեջ իհարկե իր կարևոր տեղն ունի կինոդիտումը, քանի որ դա ազատ ժամանակը հետաքրքիր ձևով անցկացնելու լավագույն միջոցներից մեկն է։ Այսպիսով ես իմ ալիքում սկսում եմ մի տեսաշար, որի ընթացքում ձեզ կառաջարկեմ դիտել մի շարք չափազանց հետաքրքիր ֆիլմեր, որոնք վստահ եմ ձեզ շատ դուր կգան։ Մասնավորապես ես ձեզ կներկայացնեմ ամենաանսպասելի ավարտ ունեցող ֆիլմերը, որոնց վերջին մի քանի րոպեն կամ մի քանի վայրկյանը կփոխեն ձեր ամբողջ կարծիքը տվյալ ֆիլմի մասին։ Եվ այսպես գնացինք։ Անիծվածների կացարանը։ Եթե սիրում եք ամերիկացի գրող Էդգար Ալան Պոին, ապա այս ֆիլմը միանշանակ ձեզ դուր կգա, քանի որ այն Ալան Պոյի ամենամիստիկ գործերից մեկի էկրանավորումն է։ Օքսֆորդի համալսարանի շրջանավարտ բժիշկ Էդվարդ Նյուգեյթը փորձաշրջան անցնելու համար ուղարկվում է Սթոունհերց անունը կրող հոգեբուժարան։ Սկզբնական շրջանում թվում է, թե սա լավագույն հոգեբուժարաններից մեկն է աշխարում, քանի որ հիվանդները այստեղ ապահովված են ամեն ինչով։ Սակայն որոշ ժամանակ անց բժիշկ Էդվարդը այստեղ նկատում է մի շարք տարօրինակություններ։ Հոգեբուժարանից անհետանում են մարդիկ, որոշները հայտնաբերվում են սպանված։ Երիտասարդ բժիշկը շուտով հասկանում է, որ այս հոգեբուժարանը թաքցնում է ավելին, քան հնարավոր է պատկերացնել։ Գլխավոր դերում գեղեցկուհի Քեյթ Բեքինսելն է։ Ֆիլմի ընթացքը և մասնավորապես ավարտը կապշեցնի ձեզ։ Բոլոր դռների բանալին։ Երիտասարդ աղջիկ Էլիսը աշխատանքի անցնում Լուիզիանայում որպես ձեր մարդու խնամակալ։ Այդ մարդը, որի անունը Բեն է, հսկա առանձնատան սեփականատեր է, որտեղ էլ պետք է աշխատի աղջիկը։ Պարզվում է, որ այդ առանձնատունը ունի 30 սենյակ։ Ձեր տղամարդու կինը աշխատանքի անցած Էլիսին տալիս է մի բանալի և ասում, որ այդ բանալին բացում է առանձնատան բոլոր սենյակների դռները, սակայն շուտով Էլիսը պարզում է, որ տան մեջ կա մի սենյակ, որի դուռը հնարավոր չէ բացել այդ բանալիով, և հասկանում է, որ այս առանձնատունը ունի շատ մեծ գաղտնիքներ։ Ինչ է թաքնված այդ սենյակում։ Հենց այդ հարցի պատասխանը հանգիստ չի տալիս աղջկան, և նա սկսում է փորփրել առանձնատան անցյալը։ Մինչ տեսանյութի շարունակությունը դիտելը, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Yandex Taxi ընկերությունը մի հիանալի ծառայություն է սկսել մատուցել ինքնամեկուսացած մարդկանց համար։ Այսուհետ կարող եք մուտք գործել Yandex Taxi-ի հավելված, մտնել Delivery կամ Դաստավկա բաժինը, լրացնել ձեր բանկային քարտի տվյալները և պատվիրել մեքենա, որը կտեղափոխի ձեզ անհրաժեշտ ցանկացած ապրանք մի տեղից դեպի մյուսը և դա սկսած ընդամենը 400 դրամ մինիմալ արժեքից։ Այնպես որ մնացեք տանը և պատվիրեք սնունդ կամ անհրաժեշտ պարագաներ առանց տանից դուրս գալու։ Տիկնիկը։ Տարեց ամուսինները իրենց որդի Բրահամսի համար փնտրում են խնամակալ։ Հայտարարությունից հետո շուտով հայտնվում է Գրետա անունով մի աղջիկ։ Նա տարեց ամուսիններին վստահեցնում է, որ սիրով հոգ կտանի երեխայի մասին։ Սակայն նա շոկ է ապրում, երբ տեսնում է, որ Բրահամսը ոչ թե իրական երեխա է, այլ անշունչ տիկնիկ։ Տարեց ամուսինները արձակուրդ գնալուց առաջ Գրետային տալիս են Բրահամսի խնամքի հետ կապված հատուկ կետեր ու ասում, որ նա պետք է խստորեն պահպանի այդ կետերը։ Դրանց մեջ էին մտնում, օրինակ, երբեք Բրահամսին մենակ չթողնելը, նրան ճիշտ ժամանակին կերակրելը, երբեք նրա դեմքը չփակելը և այլն։ Տարեց ամուսինների գնալուց հետո սկզբնական շրջանում Գրետան լուրջ չի վերաբերվում այդ ամենին, քանի որ նրա համար ծիծաղելի է թվում տիկնիկին խնամելը, սակայն ամեն ինչ փոխվում է, երբ Բրահամսը սկսում է իրեն տարօրինակ պահել։ Անկեղծություն կամ համարձակություն։ Մի քանի երիտասարդներ որոշում են իրենց արձակուրդը անցկացնել Մեքսիկայում։ Արձակուրդի ընթացքում այնտեղի բարերից մեկում նրանք հանդիպում են Կարտեր անունով մի տղայի։ Երբ բարը փակվում է, այդ օրը երիտասարդները չեն ուզում տուն գնալ, ուստի Կարտեր անունով նորահայտ ծանոթը նրանց առաջարկում է երեկոն անցկացնել տեղի հին ու լքված եկեղեցիներից մեկում։
Դա շարժում է երիտասարդների հետաքրքրությունը եւ նրանք գնում են այնտեղ։ Լքված եկեղեցի հասնելուց եւ այնտեղ փոքրինչ շրջելուց հետո նրանք սկսում են խաղալ հայտնի անկեղծություն կամ համարձակություն խաղը, որը նրանց համար վերածվում է իսկական մղձավանջի։ Թվում է, թե ամեն ինչ կարգին է միջ այն պահը, երբ օրեր անց պարզվում է, որ խաղը հետևում է նրանց։ Նրանցից այն մարդը, ով չի կատարում անկեղծության կամ համարձակության պահանջը, դատապարտվում է մահվան։ Այս ամենից հետո նրանց մնում է հասկանալ, թե ինչ ընտրություն կատարել՝ անկեղծություն, թե համարձակություն։ Մոմե արցանների տունը։ Մի խումբ երիտասարդներ ուղևորվում են մասնակցելու մի ֆուտբոլային մրցաշարի, որը տեղի է ունենալու այլ քաղաքում։ Ճանապարհին նրանց մեքենան խափանվում է, և նրանք սկսում են օգնություն փնտրել մոտակա Ambrose անունով փոքրիկ քաղաքում։ Սակայն այդ քաղաք հասնելուց հետո նրանք չեն կարողանում գտնել որևէ մեկին։ Հենց այդ փնտրտուքների ընթացքում նրանք գտնում են Մոմե արցանների տունը։ Պարզվում է, որ դա Մոմե արցանների գեղեցիկ թանգարան է և հանդիսանում է քաղաքի կարևոր շինություններից մեկը։ Այնտեղ ամեն ինչը պատրաստված է մոմից, նույնիսկ հատակն ու պատերը։ Երիտասարդներին գրավում է այս ամենը և նրանք սկսում են ուսումնասիրել շինությունը։ Ամեն ինչ կարգին է մինչ այն պահը, երբ նրանք ծանոթանում են Մոմե արցանների տան սեփականատիրոջ հետ։ Գլխավոր դերում են Փերիս Հիլթոնը և Վինչեստեր եղբայրներից հայտնի Ջարեդ Պադալեկին։ Եվ այսպես, այս շաբաթ դիտեք այս 5 ֆիլմերը, քանի որ մյուս շաբաթ տեղադրելու եմ այս տեսանյութի երկրորդ մասը, որտեղ կառաջարկեմ ևս 5 անսպասելի ավարտով ու շատ հետաքրքիր ֆիլմեր։ Վստահ եղեք, որ այս ֆիլմերը դիտելու ընթացքում և մանավանդ վերջում ձեր զարմանքը չափազանց մեծ կլինի։ Մեկնաբանություններում գրեք, արդյոք այս 5 ֆիլմերից որոնք եք դիտել, իսկ նրանք, որոնք չեք դիտել, դիտելուց հետո իմ Instagram-ի էջին գրեք ձեր կարծիքը այդ ֆիլմերի վերաբերյալ։ Ես անպայման կկարդամ դրանք։ Այսքանը, ձեզ բարի դիտում, կհանդիպենք։